Հունվարից նոր կորոնա սահմանափակումները կգործեն, առողջապահության նախարարությունն է որոշել։ Այդ առաջարկությունը այս պահին քննարկման փուլում է գտնվում եւ կառավարությունը ընդհանուր քննարկման արդյունքում ուրեմն հավանություն կտա որոշման փոփոխությանը։ Նոր սահմանափակումներով քաղաքացիներին չի թույլատրվի ժամանցի սննդի օբյեկտներ մտնել, եթե պատվաստված չեն կամ չունեն Քովիդի 72 ժամ վաղեմության բացասական թեստ։ Նախարարը չի մանրամասնում, ով և ինչպես է ռեստորան մտնող քաղաքացուն ստուգելու։ Միայն նշում է, տեսչական մարմիններն են վերահսկելու, կանոնները պահպանվում են, թե չէ։ Ամեն սննդի կենտրոնում ու հարկային տեսուչ նստած չի, որ հետևի հարկերի հավաքման պրոցեսին։ Իհարկե ոչ, տեսչական մարմինները իրականացնում են ընթացիկ ստուգումներ, որոնց արդյունքում էլ ուրեմն գտնում են իրավախախտման դեպքեր և կիրառում են որոշակի սանկցիաներ։ Այս որոշումից զայրացած ռեստորանատերերը պնդում են, չեն հանդուրժի նոր սահմանափակումներ առանց այն էլ ծնկի եկած ոլորտում, որ պետությունից աջակցություն չի ստացել, էկոնոմիկայի նախարարն էլ չի հանդուրժի, բայց այլ բան։ Երկար ժամանակ մեր քաղաքացիները շատ դժկամորեն էին պատրաստում, հիմա ոնց որ տեմպերը ավելի արագացել, բայց միևնույնն է Հայաստանը գտնվում է ցածր պատրաստվածություն ունեցող երկրների շարքում, որը մենք մտադիր չենք երկար հանդուրժել։ Էկոնոմիկայի նախարարը երկու քարի արանքում է, մի կողմից պատվաստման տոկոսը չի բավարարում, մյուս կողմից բիզնեսը կարող է կորուստներ ունենալ, ընդ որում Քերոփյանն ինքը խոստովանում է, այդ կորուստները կարող են լինել անդառնալի։ Ալբերտ Սերոփյան, Հայլուր։